Իրանց բազարն է, թող իրանք փակեն։ Հանգիստ։ Մի հատ հանգիստ փակած։ Բա մարդը ծանր է տանում, նորմալ է էլի։ Ահա։ Բայց դու շատ անկեղծ տղա ես, քեզ ասեմ, իզուր քեզ չեն գնահատում, դու շատ անկեղծ տղա ես։ Քեզ իզուր չեն գնահատում, դու ոնց որ հեչ ՔՊ չես։ Արջուկը սենց տվես կա, ասենք այս բանը սարքելու իմաստը ո՞րն է։ Ես էլ ջիգերը ուտի։ Ստե ընտրությունը պրծել է։ Դու կյանքի կտոր ես։ Ինչ։ Մենք գիտենք, որ դուք ընտրությունները նկարել եք, բայց ոնց որ ձեր նկարչությունը մինչև վերջ չի եղել։ Ընտրությունները սրանք դեմոկրատ։ Սուտ ես ասում։ Գիտեմ, ձեզնից դեմոկրատ մենք չէինք տեսել 25 տարում։ Բայց դուք ո՞վ եք։ Վոլոդյան, Ինչպես։ Վոլոդյան, Հələ մի հատ պարոն Խաչատրյան։ Նկարեք էլի, այ քեզի բան։ Նկարեք աուդիո, վիդեո, ինչ եք ուզում։ Հեռու դուք վտանգավոր եք։ Ոնց վտանգավոր է։ Տենց, ախպեր ջան, դե հիմա իմ լրագրողը գոռում էր, ես դրա համար եմ եկել։ Կին եք, ես ոնց կարամ վտանգավոր։ Շնորհակալ եմ, որ դուք շատ Դուք կին եք, ես ոնց կարամ վտանգավոր։ Կեցեք, կեցեք, լավ։ Ասեք, տեսնեմ ինչուց եք նեղվել։ Ես հայ եմ ու ես տղամարդ եմ, ես չեմ կա։ Մի հատ հələ հեն եք սաղը հələ։ Սուզի ջան, անջատեք էլի։ Դավայ են կողմ, են կողմ։ Սուզի ջան, Вообще սա լրագրողական չի խմած մարդու նկարելը։ մի կարեք էլի ուղղակի։ Լրագրողի համար սա մահացած մարդուն ծեծել է նշանակում։ Բայց քանի որ դուք Ես խնդրում եմ, քանի որ դուք մեր զինվորների դիերին վերաբերվել եք, այն կողմ գնա, այն կողմ գնա, չեմ սադրում։ Այսօր սաղ օրը դուք ձեզ ոնց եք պահել դրա տեղամասերում։ Քաղաքում կուրաժի տնելով ման էիք գալիս։ Մենք չենք տեսել ձեզ։ Էտա ձեր կինոներն ա, դուք էս բնական վիճակում եք լրիվ։ Լրագրողներից վրա է հարձակվել։ Ուզում եք պահ հասկանամ, էլի։ Չեն իրար են բոլորը կռվում, ինչի համար են կռվում իրար հետ։ Որտեղ ոստիկանությունը ռիսկ չի անում ՔՊԱ-կանի մոտենա, ախպեր ջան։ Ի դեպ հրավիրեցի, որտեղ իմ լրագրողները գոռգոռում էին, բայց չեկան։ Նայ, դաժե հարգանք չունեն այնքան իրանք իրար մոտ։ Հələ թող մենք կլինենք, ոնց է իմ բերման ենթարկել։ Մեզ օգնում։ Զգույշ։ Մի խցվի։ Ես զգույշ եմ, հանգիստ եղեք։ Պարոն Խաչատրյան, լավ, եկեք մոռանանք ձեր ընկերոջը, եկեք մի քիչ խոսենք։ Պարոն Սարուխանյանին հանգիստ թողնենք։ Ի դեպ, ասեք, թող մի հատ ներողություն խնդրի իմ աղջիկներին, նոր անցնի գնա, կամ էլ դուք ներողություն խնդրեք ձեր գործընկերոջ փոխարեն, որտեվ ես իմ երեխեքի ահազանգով եմ եկել։ Ես ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ բան է եղել, ես անձամբ ներողություն եմ խնդրում։ Լավ, Ժաննա, всё, մենք հիմա թող մի քիչ ընտրական արդյունքներից խոսենք, օքեյ։ Մի լացեք, չէ շարունակում, ես անձամբ ներողություն եմ խնդրում։ Եթե ինչ-որ նման միջադեպ է եղել, Ամբիոնից ելույթ կունենաք, ասել պատերին ենք տալիս այս կողմ այն կողմ, բայց Խնդրում եմ, դեպքում մի շարունակեք, անգամ ոստիկանությունը խնդրում եմ, մի չբարեհաճեց շարունակեք, գոնե ես կարգ էլ իրացնել։ Ստացի ոստիկանությունը ձերն ա, թե մերն ա։ Պարոն Սարուխանյան, Օրենքները խախտում եք։ Պարոն Սարուխանյան, ոստիկանությունը հələ մի րոպե ընկեր։ Ոստիկանությունը ձերն ա, թե նաև մերն ա և բոլորին ա։ Այդ դեպքում մի հատ իրանց մի րոպե, մի րոպե, մի հատ իրանց հանգստաց ընկեր, հասկացանք, ես մոռացել ենք, հիմա մենք քաղաքական ընտրություններից ենք խոսում։ Ձերն ա, դե էլ Ընկեր, մի սադրի, լավ, քաղաքական պրոցեսներից ենք խոսում, հանգիստ թող։ Բոլորին է։ Ժորժ ջան, եկեք ավել Բա որ բոլորին ա, այսօր ողջ օրը, այսօր ողջ օրը, չէ, ես հիմա ձեզ հետ քաղաքական ընտրություններից եմ խոսում, սա լրագրողական չի, եթե ես նկարեմ, ես ինձ չեմ հարգի։ Դուք սա կանեիք ավելի այլանդակ ձևով, բայց ես ինձ կհարգեմ, որտեղ 25 տարի լրագրող եմ։ Ձեր թիմակիցները։ Սյուզեն Բադոյան։ Ձեզ բոլորին։ Հիմա ես քաղաքական ընտրություններից եմ խոսում։ Եթե կարելի է ձեզ հետ ընտրություններից խոսեմ, ընտրություններից։ Եկեք ընտրություններից խոսենք։ Համեցեք էլի, պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան։ Այ մա թող Սարուխանյան Կարենը տանի, լավ։ Բաչան, բաչան, ելը մի հատ ասա։ Տիպա։ Փողոցից կխնդրեմ։ Ախպեր, ես ուզում եմ ընտրություններից խոսեմ, կարելի է թույլ տալ։ Ի վերջո գործող իշխանության ներկայացուցիչներ են ստեղ։ Բայց երբ ինչի մենք պիտի ձեր հրահանգներին ենթարկվենք, եկեք գնանք միասին ձեր տեղամասի մոտ։ Ինձ թվում է կառավարել է ձեր ընկերը, արդեն խնդիր չկա։ Եկեք, հա, կխոսենք։ Ձեր քաղաքական թիմի ներկայացուցիչները լրագրողներին հայհոյում են։ հա։ Հարց եմ տալիս։ Եկեք, եկեք։ Եկեք գնանք խոսենք։ Գնացին, գնացին, կես շոուն, թող մի անգամ էլ ձեր դեմքով երևա, էլի։ Դուք վեճնի ուրիշին պատերով եք տալիս, թող մի հատ էլ երևա, մի րոպե։ Թող մի հատ էլ երևաք դուք բնական վիճակում, մարդիկ տեսնեն ով եք դուք, որ ազգային ժողովում ՊՊՑ-ի ներկայությամբ գողական տղու տեղ եք ձեզ դրել։ Ով կխոսի մեզ հետ Գյումրու ընտրություններից, մոռանանք մենք նավակ ճոճողին։ Ինչի՞։ Ասում եմ բռնացել իշխանության ներկայացուցիչ։ Դե եկեք խոսենք ուրեմն։ Գնացինք։ Եկեք, անցնենք, այն կողմ խոսենք։ Դուք ներողություն խնդրեցիք, չէ՞, իմ լրագրողներին։ Դուք ամաչում եք ձեր գործընկերոջ պահվածքի համար։ Ես չեմ տեսել, ես տեղում չեմ եղել։ Հենց նոր տեղի ունեցածի համար ամաչում եք, թե չէ ձեր գործընկերոջ պահվածքի համար։ Ես ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ Իմ հարցը ոնց որ ուրիշ բան է։ Ինչ-որ վիրավորանք է եղել մեր գործընկերոջ կողմից։ Ես իմ Ձեզ ամեն ինչ կարելի է փաստորեն։ Ի դեպ, այս ոստիկաններին ես հրավիրում եմ, լայախ չեն անում, այս 10 մետր բարձրանան, ձեզնից վախենում են գործել ոստիկանները օրենքի շրջանակներում։ Իմ գործընկերը թույլ տվեք, ոչինչ, նյարդայնացած եմ, կներեք, մեզ ամեն օր չեն հայհոյել։ Ձեր որակի մարդիկ մեզ նոր են ռաստեկել։ Նորմալ է, որ մենք կարանք վրդովված լինենք։ Չենք վիրավորում, ձեզ ուղղակի ցույց ենք տալիս։ Վիրավորեք ինձ։ Կներեք, դուք ինչ էիք անում մի քիչ առաջ։ Տեսեք, ես ներողություն հայտնեցի, եթե Ձեր գործընկերը հարձակվել է եղել է մեր գործընկերոջ կողմից։ Իմիջիալոց ազգային ժողովում դուք լրագրողներին վերաբերվել եք, իմ թևից 10 անգամ քաշելով տարել եք, որովհետև ՊՊЦ-ի ներկայացուցիչները ձեզ այնքան իրավունքներ են տվել։ Հա, Սուզի ջան։ Դուք չեք արել, ձեր գործընկերները, այդ թվում Անդրանիկ Քոչարյանը, խոսում եմ, ես խնդրում եմ խոսում եմ, այն կողմ գնա, այն կողմից նկարի։ Մի խանգարի ինձ։ Մարդիկ հայհոյում են, կանգնած հայհոյում են լրագրողներին։ Իրա վարքը պիտի քննվի, քաղաքական գնահատական տրվի եւ մանդատը վայր դնի։ Մենք ունենք Մենք նկարել ենք վիդեոն, հեսա կլուսաբանենք։ Երբ որ տեսնեմ, նոր կհասկանամ, բայց ես Իսկ ընդհանրապես դիցուք արել է։ Ու նախընտրական շտաբում եմ եղել, նախընտրական շտաբից եկել Կներեք, Մհեր Սեթրակյանի վարքագիծը հիշում եք ինչ պատժի արժանացավ։ Վատ վարքագիծ է եղել, ես ներողություն եմ խնդրում։ Իսկ դուք Անդրանիկ Քոչարյանի վատ վարքագծի համար ներողություն խնդրել եք։ Որ դրա մեջ վատ բան կա։ Դուք ոնց վատ բան չկա, լուրջ դուք ամեն օր եք խմում Ներողություն խնդրելու մեջ, ներողություն խնդրելու մասին է խոսքը։ Դուք Անդրանիկ Քոչարյանի վարքագծի համար, մի րոպե, մի րոպե, Անդրանիկ Քոչարյանի վարքագծի համար քանի անգամ եք ներողություն խնդրել, քանի անգամ եք որևէ լրագրողից զանգել, Ալենի ցինիզմի համար, քանի անգամ եք ձեզ թույլ տվել զանգել, ներողություն խնդրել։ Այսինքն այն, որ Ռոբերտ Քոչարյանը ժամանակին մարդկանց Ռոբերտ Քոչարյան պաշտոնավարման ժամանակ դուք երևի, ինչպես դուք եք ասում, լուսաբանում եք այդ ժամանակ, Սուզի ջան, դուք Այո, ես լրագրող եմ եղել եւ ընդդիմադիր։ Եթե դուք ձեր կենսագրությունը սկսել եք 18-ից, ես իմ կենսագրությունը սկսել եմ 2000 թվից։ Հիշեք, ես իմ կենսագրությունը Շատ լավ, գնացեք կարդացեք մամուլի էջերում։ Ի դեպ գնացեք կարդացեք։ Այսքան լկտիություն երբեք չի եղել։ Դուք շատ կատեգորիկ կներեք, լկտիություն չէր, սա ինչ էր, սա իմ գնահատական ես իրավունք ունեմ։ Եկեք ընտրություններից խոսենք։ Ինձ մի չափ տվեք, դուք դիրիժոր չեք, դրա իրավունքը չունեք։ Եկեք ստեղ ձեր սարիկի թե բանի առաջ ենք խոսում, եկեք։ Լույսերը հարմար չի, եկեք ստեղ։ Ի դեպ մեզ շնորհակալություն տե հայտնեք, որ մենք այդ ձեր շոուն մինչև վերջ չենք նկարել, եկեք ստեղ խոսեք։ Դուք էլ եք այստեղ։ Ինչպես եք, լավ եք։ Ընտրական արդյունքները ձեզ գոհացնում են, ոնց որ դիլխոր եք, հա։ Շատ դիլխոր եք։ Ուր են։ Սարիկ Մինասյանի շտաբն է։ Խնդրեմ, հավաքվել են։ Ընտրական արդյունքներն են ամփոփում։ Հարգելիներ, ինչ տպավորություն ունեք ձեր ընտրական արդյունքներից։ Հայտնի դեմքեր չկան։ Բայց ով ես, որ քեզ բացատրություն տամ, ես շտաբում ինչ եմ անում։ Լրագրող եմ, ողջույն։ Ողջույն ձեզ։ Մենք էլ ենք այս նույն բանն անում, կանգնեք նայեք, նորմալ է։ Դուք ինչ եք անհանգստանում։ Լրագրողի ֆունկցիան է։ Եկեք դուրս ձեր ԿՀՊ-ական պատգամավորի վարքը տեսեք։ Փողոցում շոուներ է անում։ Եկեք դուրս եկեք, էլի։ Շտաբից դուրս եկեք։ Ահա, կեցես, ռոժդ տեսանք, այ ապրես։ Դու այն մարդն ես, որին այսօր ամբողջ օրը Սարիկի տեղամասում նկարել են։ Տեսեք, ապացուցվեց դուք ովքեր եք։ Այսօր ամբողջ օրը ընտրական տեղամասում վերահսկում էին ընտրողների։ Դուրս եկեք, ժողովուրդ։ Ինձ մի ասա դուրս եկեք։ Ամփեր, ես կորոշեմ, դուրս կգամ։ Հասկացա։ Քո որոշելով չի։ Ինչով ենք խանգարում, եղբայր։ Կխոսեք մեզ հետ ընտրական արդյունքներից գոհ եք եւ ինչ եք սպասում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման դեպքում։ Քո դեմքը նկարելու ոչ մի ցանկություն չկա այն կողմ, դավայ։ Դուք ինձ մի ասեք, ինչ անեմ։ Ես կասեմ, որտեղ ես լրագրող եմ եւ դրա իրավունքը ունեմ։ Լրագրող եմ, բայց Ուրա։ Տիկին Բաղդասարյան, կմոտենաք մեզ ասեք, ընտրական արդյունքներից գոհ եք, թե չէ, Շատ գոհ ենք, շատ գոհ ենք։ Ես Նազարին եմ հարց տալիս, ինքը վարչապետի խոսնակ է։ Դուրս եկեք։ Տիկին Բաղդասարյան, տխուր եք կարծես թե։ Դուրս կգաք, մենք էլ մեր գործը հանգիստ անենք։ Հələ ասեք, աղա գալիս է խոսի, հələ գնաս։ Հա, դուրս եկեք ասենք։ Եկավ։ Տիկին Բաղդասարյան, Բարև ձեզ։ Գաբրելյանի Սիրեն Գաբրելյանի վարքագծից տեղյակ եք։ Ինչ է պատահել։ Եկեք հայհոյում է, ինչ որ հարբած Այսօր ամբողջ օրը շոուների մեջ է ձեր գործընկերը։ Կամաց։ Տեղյակ չեմ եղել ինչ որ միջադեպ եղել, ինչ եղել։ Մեր պատգամավոր Վիլեն Անդրանիկ Քոչարյանը մեծ հնարավորություն է ընձեռել, իրենից հետո բոլորը իրենց թույլ են տալիս լրագրողներին վիրավորելու։ Վիրավորենք պիտակավոր։ Չեն վայ, դու կարող եք վիրավորել, մենք բնույթի հայհոյանքներ է տալիս, հարբած Մենք ունենք տեսանյութ։ Ընկել էր մեր հետևից, ուզում էին գնայինք, չէր թողնում։ Տեսակետից։ Անկեղծ եմ ասում։ Մենք էս նոր է տեղի ունեցել։ Ես հրապարակեմ։ Կարող, եթե կարելի է, Ես հիմա սիրով չեմ տեսել, Իհարկե սիրով հրապարակի բան չի։ Եվ ասեք, այս վարքագծին ինչ է հետևում, քաղաքական, գնահատական, մանդատը վայր դնելու թիմային որոշում, ազատվել այդպիսի վարքագծով պատգամավորներից։ Իհարկե նա միևնույն է Անդրանիկ Քոչյանից շատ ավելի լավն է, հավատացեք։ Որտեւ Անդրանիկ Քոչյանը դա օյախ ժամանակ է իրեն թույլ տալիս։ Ավելի մեծ մասշտաբի է։ Այս ամեն կհրապարակենք, մեզ մոտ կա տեսանյութերը։ Բայց ոնց որ զրուցում եք, հա։ Հա, շատ ջերմ զրուցում ենք։ Լավ, եկեք մենք ընտրություններից խոսենք, եթե կարելի է։ Էս ինչ-որ նկարիր ստե, ով շատ հրապարակի է, դե իրա բերանը շաշտա։ Լսա՞ր։ Всё, անջատի, մեզ հետաքրքիր չմնացածը։ Պետք է մանդատ կրի այս մասը։ Ես չեմ գնահատական տվողը, բայց ցանկացած պարագայում կարծում եմ բոլորիս կարծիքը մեկն է, լրագրողի գործունեությունը խոչընդոտել չի կարելի։ Ինչ եք ուզում խոսել ընտրություններից։ Ընտրությունների արդյունքներից առաջարկում եմ խոսենք, իհարկե լրագրողի գործունեությունը խոչընդոտելը մի բան է, հասկանում եմ վիրավորված ես համբերի։ Լրագրողի գործունեությունը խոչընդոտելը մի բան է եւ հայհոյել բոլորովին այլ բան, հայ տղամարդը, հայ կնոջը պլյուս մանդատավոր։ Ես հասկանում եմ դուք վատ եք զգում, գուցե ներողություն խնդրեք ձեր գործընկերոջ պահվածքի համար, որ դուք տեսանյութով տեսաք։ Մի անգամ դուք ներողություն խնդրեք ձեր գործընկերոջ վարքագծի համար։ Դուք ուզում եք ինչ-որ հարց ուղղել, ես Ես կուղղեմ, սիրելիս։ Ցանկացած պարագայում լրագրողի գործունեությանը խոչընդոտել չի կարելի։ Եվ հայ կնոջը կարելի է։ Ընդհանրապես հայհոյել։ որևէ մեկին հայհոյել չի կարելի։ Այսինքն մենք կսպասենք եւ հետեւողականորեն ընտրական արդյունքները մինչեւ այս միջադեպը ես իմ գործընկերների հետ միասին ամփոփում ենք եւ ըստ նախնական արդյունքների բավական լավ դիրքերում էր գտնվում Վարդան Ղուկասյանը։ Ձեզ համար սա սպասելի էր թե չէ։ Իսկ մեր ունեցած տվյալներում, որը առկա է մեր ընտրական շտաբում, այս պահի դրությամբ շուրջ 13 տեղամասային կենտրոնների արդյունքներ ունենք եւ Սարիկ Մինասյանը առաջատար է։ Լավը այն է, որ Գյումրիում ընդամենը 82 տեղամասեր եւ շուտով բոլոր տեղամասային կենտրոնների արդյունքները Շատ լավ։ կարողանանք Սարիկ ամփոփել։ Մինասյանը, այո, առաջատար է որոշ դեպքերում, որոշ դեպքերում Վարդան Ղուկասյանը, բայց եթե հաշվի առնենք, որ կարող են գումարելիներով նաև լավ վիճակում հայտնվել ընդդիմադիր ուժերը, իսկ իրենք չեն բացառել իրենց քարոզարշավի ընթացքում, նույնիսկ կոչեր են արել իրար հետ միավորվելու, հետևաբար մի փոքր ոչ լավ վիճակում է հայտնվում քաղաքացիական պայմանագիր։ Կանխատեսումներ չանենք, բայց մեզ համար Մի քիչ տրամաբանական է սա, կանխատեսում չի, որ ընդդիմադիր թեկնածուները ի հայտ գան մեկ դեմքով, ի դեմս, ինչպես շատերը նշում են, այն թեկնածուը, որ առավել շատ ձայներ կհավաքի։ Ես կարծում եմ, որ այս պահին արդեն ժամը 22-ն 36 րոպե, կարծում եմ 2-3 ժամից ամեն ինչ պարզ կդառնա եւ այս դեպքում արդեն քաղաքական ուժերը իրենք պետք է անեն համապատասխան հայտարարություններ։ Տիկին Բաղդասարյան, մի այսպիսի հարց էլ։ Այսօր ընտրատեղամասերում մենք իրավիճակ էինք տեսնում, որը ես որպես 25 տարվա լրագրող անկեղծ լինեմ չեմ տեսել։ Օրինակ, երբ որ իրեպ նույնականացրի հենց նոր այդ տվյալ տղամարդը ձեր շենքում այն վրետնի դեմքով ինձ է հետևում։ Ես երևի իմ անվտանգության հարցն էլ լուծեմ։ Ձերոնք իրար մի քիչ շատ են նման։ Այնտեղ կան Նիկոլ անունով մի տղա, որը Սարիկի ընկերն է։ Թույլ տվեք ավարտել։ Մի միջամտեք, քեզ ոչ մեկ իրավունք չի տվել։ Դե մեր գործընկերն Տիկին Բադյան, եթե դուք զրուցում եք, Չէ, չէ, կանգնեք, մի առիթից օգտվեք, ես հասկանում եմ ձեզ հարմար։ Դուք հայհոյել կարող եք, ձեզ վրետնի ասել չի կարելի։ Դուք վրետնի չէ, շատ ավելի վատն եք, երիտասարդ։ Գնահատական մի տվեք։ Դուք գուցե գնահատական տաք, դուք շատ ակտիվ եք եղել ինչ-որ շրջանում, հարգելիս, կխոսեք մեզ հետ։ Դեմքով լրագրող է, մի պատասխանեք իրան։ Է, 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 է։ Կանացի ձայնով տղամարդկանց ոնց չեմ կարում տանեմ։ Հրահանգի Վովա ջան, քիչ հետո կտեսնենք ով ում կհրահանգի։ Մի հատ ներողություն խնդրի այս աղջկանից, որ հայհոյել է։ Հիմա գուցե խոսենք, ինչ է սպասվում ձեզ կամ քաղաքային իշխանությանը, եթե օրինակ հաղթի ի վերջո ընդդիմությունը իր միասնական ջանքերով։ Համարենք, որ միասնական ջանքերով է հաղթում, այլ ոչ թե Վարդանիկ Ղուկասյանի դեմքով բացառապես, բայց ինչպես հասկանում եք, եթե առաջատարը Վարդանիկ, ներողություն, Վարդան Ղուկասյանն է, հետևաբար ինքն է դառնում քաղաքապետը, համայնքապետը։ Ինչ կլինի հետո ձեր իշխանության հետ Գյումրիում, այսինքն Ժամանակը ցույց կտա։ Ժամանակը մի քանի ժամ է, բայց կարծես թե նախնական տվյալները շատ տպավորիչ են։ Սպասենք եւ ամեն ինչ պարզ կլինի։ Ի դեպ, ձեր թիմակիցները քիչ առաջ իմ ետևում նստած էին սրճանում եւ շատ արագ իրենց դեմքի արտահայտությունը փոխվեց, երբ որ թվերը սկսեցին հայտնի դառնալ։ Ես նույնը տեսնում եմ ձեր ընտրատեղամասում։ Դուք ձեր քաղաքական հաշվարկները պլան B, այսպես ասած, արել եք, պլան B ունեք եւ կարևոր է նաև որ Գյումրեցին հաղթի, իսկ քաղաքական ուժերից թե ով կհաղթի, դա արդեն Այդ դեպքում ինչու էիք միջամտում, եթե պիտի Գյումրեցին հաղթի, ինչու էիք միջամտում եւ ուղղորդում։ Մենք ունենք տեսանյութեր եւ Հրապարակեք, Սյուզի ջան, ձեր։ Արդեն հրապարակ։ Վովա ջան, դու այսօր շատ պասիվ ես աշխատել, հեչ, հեչ, ճիշտ ես հետևել։ Մենք չենք։ Հիմա Վովա, դու երգում ես, որ Վիլեն Կապրելյանը հայհոյում Ես Վիլեն Կապրելյանին չեմ անդրադարձել։ Չէ, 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 մի րոպե, մենք ոնց բան։ Ու չեմ չեք պատասխանում։ Դու ինձ չես համարում լրագրող, ընկեր ջան, ես էլ կարող քեզ տղամարդ չհամարեմ, բայց կներես, ասենք ինչ ան։ Բա դու ով ես ինձ ասում ես լրագրող չեմ համարում, տղա ջան։ Այդ ինչ խոսելու ձև է։ Դու լրագրող ես, քեզ ոնց ես թույլ տալի, Վովա։ Մյուս Վովա, դու քեզ հարց տվել ես, դու ով ես, որ դու կանգնես իմ առաջ ու պես աշխատել ենք։ Տղա ջան, ես 25 տարի աշխատել եմ, դու նոր ես հայտնվել։ Причем դու չես կողմնորոշում, դու քաղաքական գործիչ ես, թե լրագրող ես։ Մի օր առաջադրվում ես։ Գնա այն կողմ, այս մարդը հարգանքով խոսում է, ու առանց քեզ իր այդ շատ նորմալ աշխատել է։ Լրատվամիջոցների հետ շփվենք։ Ձեզ համբերություն մաղթենք, յա, հələ թիկունքը։ Տղա ջան, քեզ նենց իգնոր կանեմ, կմնաս զարմացած։ Քո այդ լեքսիկոն, Բա կներես քո լեքսիկոնին ոնց պիտի արձագանքենք։ Լեքսիկոնի ինչ վատ բան է։ Լրագրող չեմ համարում։ Ես էլ քեզ մարդ ու հայ չեմ համարում։ Գնա դատի տուր, ոնց որ դու չես կարող ապացուցել։ Մարդ հետ խոս Գնա այն կողմը, դավայ։ Դու ինձ մի ասի, ես Գնա այն կողմ, դավայ։ Սրան նայի հələ։ Ինչքան ցիվիլիզատոր կա, հավաքվել է ու լրագրողներին վրա է տալի, էս եք դու։ Այ չիբուրաշկա, դու հայ ես, ախր որ հայից ես խոսում։ Դե արի մի ասա։ Մի խոսքով ունենք են, ինչ ունենք, ահա ՔՊ-ի գլխոր գրասենյակը, Սարիկ Մինասյանի շտաբի դեմքով մենք ավարտենք։ Անելու բան չկա ստեղ։ Իրոք արժան։